Բարևձե՛ Իրավունք TV տաղավարում, այսօր հյուրընկալեն գրող, երկիծաբան, բանասիրական գիտությունների տեխնացու, ուժեղ Հայաստան-Ռուսաստանի ընդհանուր միության խորհրդի անդամ Կարո Վարդանյանին։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, մեր հրավերը մերժելու համար։ Ես էլ շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Վարդանյան, եթե ամփոփենք այս տարին, կատի ունեք մեր երկրի ժողովրդի համար։ 2021 թվական, այո, մեր երկրի ժողովրդի համար։ Մեկ երկու խոսքով պիտի ձևակերպենք այդ շարունակական կորուստների տարի, ինչպիսին էր 20 թվականը, ինչպիսին էր 19 թվականը, նահանջի տարի, հոգևոր, բարոյական, ֆիզիկական, բոլոր-բոլոր ճակատներում կորուստների ցավալի նահանջի տարի։ Ձեր պաշտոնից ազատել ըստ ձեզ ձեր քաղաքական հայացքներով էր պայմանավորված, հաշվի հարդար էր։ Կարող ենք եւ այդպես ասել, անկեղծ ասած, մեր շփումների ընթացքում ինքներդ էլ զգացած կլինեք, երբեք ես չեմ խուսափել իմ համոզմունքը արտահայտել, իմ կարծիքը, տեսակետը արտահայտել, երբեք չեմ խուսափել հարցազրույցներից, ինքս եմ հաճախ հանդես եկել մանավանդ տեսնելով ինչ է կատարվում, ինչի մեջ հայտնվեցինք, այդ ամենը պիտի ունենային իրենց հետևանքը, ինձ համար սա անակնկալ չէր, դա կարող էր լինել և 1 տարի առաջ, և 2 տարի առաջ, այն էլ ասեմ, որ այնպես չի, որ նախորդ ռեժիմների ժամանակ միշտ հարթ է եղել իմ աշխատանքը, միշտ էլ խնդիրներ եղել են ղեկավարության հետ, բայց դա ինձ համար առաջնային չէր ղեկավարների հետ ինչ-որ հարաբերություններ հարթել, մանավանդ որ ճանապարհները խոշոր հաշվով նույնն են բոլոր ռեժիմների ժամանակ, քծնանք, ժողովրդություն, բարեհաճ վերաբերմունք, ինձ համար կարևորը իմ կոլեկտիվի հետ ներդաշնակ հարաբերություններն են եղել, ինչը պիտի հպարտությամբ ասեմ, հաջողվել է ինձ և ինչի շնորհիվ թանգարանը գոնե իմ աշխատած տարիներին շատ ու շատ ձեռքբերումներ է արձանագրել։ Պարզապես մի քիչ տարօրինակ էր, որ այս ցինիկ, գրեհիկ, հաշվեհարդար ասեմ, չգիտեմ ինչ ասեմ, արդյունքում որևէ պաշտոնական ծանուցում հայտարարություն չեղավ։ Նման դեպքերում գիտեք, նախարարության պաշտոնական էջում անմիջապես լինում է հայտարարություն, որ ինչը ազատվեց, ինչը նշանակվեց, այս դեպքում ծածուկ պահեցին, հասկանում եմ ինչի համար, գուցե թե մարդիկ կգտնվեին, որ հարց կտային, թե ինչու էսպես եղավ, երբ որ թանգարանը իր ցուցանիշներով, բոլոր առումներով առաջի դիրքերում է, կենսունակ, կենթանի օրգանիզմ է, միշտ մարդաշատ եւ այլ եւ այլ, ինչև է, սա էր, ես ինքս գիտեմ գոնե պաշտոնական ամենօրյա գրություններից, փաստաթղթերից, որ այդ նախարարությունում նախարարել կա, փոխնախարարել կա, բայց ըստ երևույթին պատճառաբանություն չկար, որպեսզի ես էլ միամիտ չեմ ընկնեի նախարար, որոնեի փոխնախարար, որոնեի, որ հարցնեի ինչու էսպես եղավ։ Հա, մի բարեկամ հուշեց, որտեղ կարելի է նախարար գտնել, ինչ-որ Պրոշյանի վրա, ինչ-որ ծածուկ օբյեկտում ցերեկները սիրում է քյաբաբ ուտել, բայց դա անտակտություն կլներ, ես գնամ օբյեկտ գտնեմ, որպեսզի այնտեղ նախարար գտնեմ։ Իսկ աշխատած տարիներին երբեք ես նախարար չեմ տեսել, ոչ ինչ-որ ժողով է հրավիրել, ոչ թանգարան է եկել, այսպես, մեր օրերի աբսուրդներից մեկն է սա։ Բայց դուք չպահանջեցիք ձեր իրավունքները, ինչի հիման վրա են ազատել աշխատանքից։ Ամեն ինչ արտաքուստ օրինական է եղել։ Տեսեք, տարին մեկ գոնե մեր պարագայում մրցույթ էին հայտարարում, այսպիսի պատճառաբանությամբ պիտի ընտրենք այդ թանգարանի համար լավագույնին։ Էնպես էր ստացվում, որ մրցույթի արդյունքում այդ լավագույնները այդ դպրոցական տեստերից կտրվում էին, ես միակի, մենակ տակը ես էի մնում, հարկադրված 1 տարով կամ 2 տարով նշանակում էին, այն դեպքում, որ ընդունված է 5 տարով պայմանագիր կնքել։ Այս անգամ բարեբախտաբար ինձ հետ միասին մի ուրիշն էլ հաղթող ճանաչվեց և լավ առիթ էր վերջապես ինձ հրաժեշտ տալու։ Այսպես է եղել, այսինքն օրենք որևէ իրավականակ չի խախտվել, ամեն ինչ օրենքի սահմաններում է։ Իսկ քաղ բանտարկյանները չեն շատանում։ Շատանում են, ցավոք շատանում են, որ մենք հետևում ենք, տեսնում ենք այդ
կալանավորվածներին, ձերբակալվածներին հիմնականում այն անձինք են, ովքեր փորձում են բնավորություն ցույց տալ, փորձում են անհաշտ վերաբերմունք ցույց տալ եւ անկախ մեղադրանքի տեսակներից, ձևակերպումներից միտումը կարծում եմ այդ է, նրանց լրացնելու համար է արվում դա։ Այդպես եմ ես մտածում։ Դուք Անդրանիկագետ եք եւ բոլորիցս լավ գիտեք Անդրանիկի պատգամները։ Առաջին հերթին Անդրանիկը երբեք չէր հանդուրժում Թուրքիի հետ բարեկամությունը, Թուրքիի հետ ընկերությունը։ Մտել ենք Թուրքիի հետ բանակցությունները, ըստ ձեզ մենք ինչ պետք է պահանջենք Թուրքից մեր ճշնամուց։ Երևանի մեր մեջ մի պահանջող լիներ NLS ռեժիմում։ Իհարկե ոչինչ չենք պահանջելու, միայն թե Աստված գոնե ուշացումով ինչ-որ խոհեմություն ու սթափություն ներշնչեր մեր բանագնացներին, գոնե փորձեին եղած ավերակները պահել։ Ես շատ եմ վախենում նոր զիջումներից։ Ընդհանրապես այդ ակնկալիքը ծածուկ ունեմ, որ փորձեն եղածը պահել, ավել զիջումների չգնան, որտեղ էլ զիջելու բան էլ չի մնացել, կարծես թե։ Արդեն կմտնեն Երևան, եթե էլ արդեն զիջեն։ Դե, ինչ ակնկալիքներ ունեք 2022 թվականից տարին ավարտվում է։ Դե, սովորաբար ես լավատես եմ, համարենք, որ առայժմ մեր երկիրը կա, պետականության ուրվագծերը գոնե կան, լուրջ ակնկալիքներ չունեմ, որովհետև այն ճանապարհը, որ մենք ենք որդեգրել, դա կորուստների ճանապարհ է։ Տա Աստված, որ սթափվողների ու սթափվածների քանակը 2020-ին մի քիչ ավելանա։ Եթե այս ռեժիմը մնա, ինչպես կշարունակվի։ Ռեժիմը իր գործը լավ գիտի, որքան էլ որ պաշտոնապես չի հրապարակել, բուն նպատակը ինչի համար եկել է, բայց դա արդեն շոշափելի է, չէ՞, վերջին միամիտն էլ գոնե սկսում է գիտակցել ինչ է կատարվում։ Նույն ընթացքը պիտի լինի, ինչ որ եղել է նախորդ տարիներին։ Այստեղ խնդիրը, ռեժիմը արդեն ճանաչելի է, իրեն մատնել է, իրեն բացահայտել է։ Խնդիրը կրկնում եմ, մեր անտարբերության վրայից մի քիչ գոնե 2020-ին կարողանանք այդ ծածկույթը, քողը քաշել, բացել։ Ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ համաձայնության խորհրդի անդամ եք, խորհուրդը ողջունում է միութենական պետություն կազմելու գաղափարը։ Դա ըստ ձեզ ինչ կտամ ես, եթե մենք մտնենք միութենական պետության կազմ։ Շատերին թվում է, թե մենք կկորցնենք մեր պետականությունը, շատերն այդպես են ձևակերպում, սխալ հասկանալով դա։ Անկեղծ ասած, իհարկե, ուզենք թե չուզենք, ինքնիշխանությունը ինչ-որ կերպ պիտի տուժի, եկեք սթափ նայենք։ Բայց միևնույն ժամանակ, արդյոք մենք այսօր ինքնիշխանություն ունենք, այսօր մի մեծ խնդիր ունենք, մեծ տագնապ ունենք, կրկնում եմ, մեր երկիրը իր քայքայված, բսկտված սահմաններով, բսկտված ինքնիշխանությամբ ինչ-որ կերպ պահել գալիք ավելի հեռատես սերունդների համար։ Գուցե թե այս աղետի, այս չգիտեմ, խաշմերուկու հայտնված լինելով, գուցե թե դա էլ տարբերակներից մեկն է եղածը պահելու։ Շատերը նաև հակառուսական կոչեր են անում, եթե ռուսը իր զորքը հանեց, ինչ պետք է անենք։ Այդ կոչ անողները կգնան, կկամնեն սահման։ Իհարկե չեն գնա, կոչ անողներից ոմանք գիտակցաբար են կոչերն անում, որովհետև սնվում են այլևայլ ծրագրերից, հենց դրա համար էլ իրենք գոյություն ունեն։ Մեծ մասն էլ անգիտակից կոչեր է անում, բայց չի կարելի Ռուսաստանին դշնամացնել կամ անբարեհաճ վերաբերմունք ստեղծել մեր հանդեպ, դա շատ վտանգավոր է։ Իհարկե, հազար ու մի բան կարող են փաստարկել, ես ավելի շատ կարող եմ փաստեր բերել Ռուսաստանի վերաբերմունքը պատմական ընթացքում եւ այլ, այնուամենայնիվ մեր սակավ բարեկամներին մեր կեցվածքի պատճառով մեկը մյուսի հետևից այս տարիների ընթացքում կորցրեցինք, միակ դաշնակիցը մնաց գոնե փաստաթղթով Ռուսաստանը, եւ նրա հետ հարաբերություններն էլ վտանգելը պարզապես կործանարար կլինի Հայաստանի համար, այսօրվա Հայաստանի համար։ Պետք է այս առումով շատ զգուշ լինենք, մի քիչ հեռատես լինենք։ Որպես գրող, երգիծաբան, ինչ վիճակում է այսօր գրական աշխարհը։ Գրական աշխարհը կա, ապրում է, շնչում է,
լուրջ ձեռքբերումները երբեմն արձանագրում, այլ հարց է, որ ընթերցող հանրությունը, լսարանը որքանով է հաղորդ այդ ստեղծվող արժեքներին։ Խզումը մեծ է, խզումը մեծ է։ Իսկ շնորհալի տաղանդավոր գրողներ փառք Աստծո ունենք, իսկապես ստեղծում են արժեքավոր գրականություն։ Իսկ գրքի վաճառքի հետ կապված այսօր համացանցը չի խանգարում գիրք առնելուն։ Ընդհակառակը, համացանցը, որ ամենամեծ լսարանն է ապահովում, ճիշտ աշխատելու դեպքում նաև նպաստում է, որպեսզի մարդիկ իրազեկվեն այդ գրական դաշտի ձեռքբերումներին, ինչու՞ չէ գիրքն էլ ապրանք է, չէ՞, ճիշտ գովազդի դեպքում մարդիկ իմանում են, ծանոթվում են, գնում են, ձեռք են բերում։ Համենայն դեպս ինքս էլ առնչվում եմ այս կամ այն չափով այդ դաշտին, գրավաճառ ցանցերի հետ շփումներ ունեմ, բավականին աշխուժություն կա։ Իհարկե, կան տասնյակ ու տասնյակ արժանավոր հեղինակներ, որոնց գրքերը կմնան դարակներում, գզրոցներում, գովազդի մեջ է խնդիրը, այդպիսին է ժամանակակից աշխարհը, ամեն ապրանք պետք է կարողանաս ճիշտ մատուցել, ճիշտ գովազդել։ Իսկ գովազդվող գրականությունը, կարելի ասել, ձեռք են բերում մարդիկ, հետաքրքրվում են, մեր գրախանութները միշտ էլ մարդաշատ են, այդքան էլ աղ է տալի չի այդ առումով այդ դաշտը։ Եսի նկատի ունեի, որ էլեկտրոնային գրականությունը, եթե կարդում են էլեկտրոնային, չեն գնի խանութներից, ես դա ի նկատի։ Դա կա, իհարկե կա, բայց դա չասենք, որ վնասում է այդ թղթային կրիչին, այն գիրքը դասական իմաստով, ինչպես մենք գիտենք։ Ավելի շատ մարդիկ դիմում են էլեկտրոնային գրքին գրականությանը, երբ որ ի վիճակի չեն գիրք գնելու, քանի որ ժամանակակից հրատարակությունները բավականին թանկ են, կամ Հայաստանում չկան, այդ դեպքում են նաև դիմում էլեկտրոնային գրքին, համացանցում են, փնտրում իրենց գիրքը, բայց գիրքը այսպես թե այնպես շարունակվում է հրատարակվել, շարունակում է նույնիսկ երբեմն պատկառելի տպականակներով է հրատարակվում և ունի իր գնորդը։ Իսկ մտավորականն այսօր ունի հնարավորություններ, որ կարողանա միայն գիրք գրելով ապրել։ Մեր երկրում երբեք էլ այդպես չի եղել, որևէ գրող, տեսեք, վերցնենք մեր գրականության պատմությունը, մեծ դժվարությամբ ես 1-2 գրող կարող եմ հիշել, որոնք այն էլ ոչ թե իրենց բարեկեցությունը գրականությամբ են ստեղծել, այլ զբաղմունքով։ Ենթադրենք ամենա բարեկեցիկ մեր գրողներից մեկը, եթե ոչ առաջինը, Գրիգոր Զոհրաբն էր, բայց նա որպես որակյալ իրավաբան, փաստաբան, պահանջված փաստաբան, իր եկամուտները ու խոշոր եկամուտները իր փաստաբանական գործունեությունից էր վաստակում, ինչը թույլ էր տալիս նրան գրականությամբ զբաղվել։ Իսկ որպես հոբի, որպես սիրած զբաղմունք, ոչ որպես ապրելու միջոց։ Ինքն էր իրեն այդպես համեստաբար ամատեոր էր ասում, այսինքն սիրող է ինքը, ոչ թե պրոֆեսիոնալ, բայց մենք գիտենք, որ ինքը պրոֆեսիոնալ հոբի չէ, նա դասական արժեքավոր գրող է։ Նա գրող էր, բայց իր համար ստեղծել էր որպես սիրած զբաղմունք, երկրորդական զբաղմունք, ես դա ի նկատի ունեմ։ Չէ, առաջնային էր, նա հոգով, մտքով գրական դաշտի մարդ էր, պարզապես գումար վաստակելու պրոֆեսիոնալ իրավաբան էր, իր վաստակը ընդ որում, քանի որ Զոհրաբին հիշեցինք, տեսեք, այդ վաստակից շռայլորեն բաժին էր հանում իր բոլոր գրչընկերներին, կլներ Սիամանթոն, Վարուժանը, Կոմիտասը կլիներ, գիտեր, որ բոլորն էլ նեղության մեջ են, բոլորն էլ չքավորության մեջ են, և իր վաստակից բոլորին բաժին էր հանում, այդպեսին էր։ Ակամայից հիշեցի Տիտին Պարտկը, այդտեղ շատ նման է այդ հուսուփողակերպար այսօրվա մեր մարդկանց, ու շատ-շատ գործեր կան, որ կարծում ենք… Իհարկե, ճիշտ եք նկատել, տեսեք, իր իրավաբանական, փաստաբանական գործունեությունը նպաստեց, որ նա կյանքը, ժամանակի պոլսի կյանքը, նաև գավառների կյանքը լիարժեք ճանաչի, որովհետև նրա դուրը գալիս էին օրենքի հետ խնդիր ունեցող բոլոր շերտերի մարդիկ, այն վերջին չքավորից, հայ գեղչուկից, մինչև Սուլթանի պալատի նախարարներ, պաշտոնյաներ։ Եվ այդպես թևավոր խոսքեր կային ժամանակին, որ Զոհրաբի դուրը գնացողը ձեռնունային չի վերադառնա, սիրով բոլորի իրավունքները պաշտպանում էր, և երբ որ նրանց գործերը ստանձնում էր, քննում էր,
այդ կյանքը ժամանակի դուրս էր գալիս ջրի երես։ Դրա համար նրա գրականությունը հարուստ նյութ ուներ եւ իրատեսական գրականություն էր, համոզիչ գրականություն է, չէ՞։ Հիշում եք իր ժողովածուներից մեկը կոչել է «Կյանքը ինչպես որ է»։ Նրա յուրաքանչյուր նովել մենք կարող ենք հենց այդ նույն խորագրով կոչել, «Կյանքը ինչպես որ է»։ Չգիտեմ ինչու Զոհրաբին անդրադարձանք, ամեն դեպքում հետաքրքիր է, այդպես է։ Եվ հաճախակի են մտավորականներից մեր ասում, որ եթե Զորապին լսեին, գեղեցիկ չէր լինի։ Հիմա լսում են մտավորականներին, հիմա էլ։ Տեսեք, ցավոք Զորապը գոնե այդ աղետը նախորերին կանխատեսած լիներ։ Որքան էլ փայլուն առաջադեմ մտավորական էր, ինքն էլ մոլորվածներից մեկն էր։ Մենք չենք մոռացել, չէ՞, առաջիններից մեկը, որ խանդավառվեց այդ երիտ Թուրքիայի հեղափոխությունից, կահանգեցուց, այո, նույնիսկ իր տանը ապաստան տվեց այդ երիտ Թուրք գործիչներին, մինչև վերջ հավատաց եւ ինքն էլ իր կեցվածքով վատ դերակատարում ունեցավ ակամա ժողովրդի շրջանակներում, որ այլևս չկա Սուլթան Համիդը, եկել են առաջադեմ թուրքեր, այլևս եղբայրություն պիտի լինի, նոր սահմանադրություն պիտի լինի, հավասարություն պիտի լինի, եւ մեղադրելու չի, գիտեք, ինքը հարգում էր իր մասնագիտությունը, ինքը սահմանադրագետ էր, օրենսդիր էր Օսմանյան պարլամենտի եւ կարծում էր, թե սահմանադրությունով եւ ազգային փոքրամասնությունների մասին օրենքներ էր մշակում, հաստատել տալիս մեջլիսում եւ կարծում էր, թե թղթերով, օրենքներով պետք է իր ժողովրդի անվտանգությունը ապահովի, բայց իրականությունը շատ ավելի դաժան է։ Գիտեմ, Անդրանիկի մասին հարց եք տալու, ցավոք այդ օրասական շրջանում այս փայլուն մտավորականները գրեթե բոլորն էլ սխալվեցին եւ միակ սթափ մարդը, որ մենք ունեինք, Անդրանիկն էր զորավար, որ շարունակ կոչ էր անում, թե «Էս ինչ եք անում, ախր ինչ եք անում, հերիք չի, դուք խապվել եք, ժողովրդին էլ խապում եք, ինչպես կարող է թուրքը հեղափոխական լինել, չգիտեմ, եղբայրություն քարոզել, այդ ամենը կեղծիք է, պատրանք է, որ վաղը սրանք ձեր առաջինը ձեր գլուխն են ջարդելու, ձեզ են կախաղան բարձրացնելու»։ Ցավոք, այդպես էլ եղավ, այդպես էլ եղավ։ Ընդամենը այդ հեղափոխությունից մի քանի ամիս անց Ադանայի ջարդերը չէ եղան, որին զոհ գնաց շուրջ 30 000 հայ, նույնիսկ դա չսթափեցրեց մեր մտավորականությանը, մինչև մենք ունեցանք 15 թիվ, 18 թիվ, գրեթե ամեն ինչ կորցնելով։ Բայց անցել է 100 տարի, մեր մտավորականներն էլի միամիտ հավատով, որոշ մտավորականներ կան, որ հավատում են, որ Թուրքի հետ կարելի է բարեկամություն անել, Թուրքի հետ կարելի է ընկերություն անել, արվեստի բնագավառումի նկատի ունեմ եւ այլն, եւ առևտրի բնագավառում։ Մեր երեխային էլ չէ, սկսեցին քննադատել, որ շնորհավորել է Թուրքը Եվրատեսիլի ժամանակ 2021 թվականի իսկ վերջին։ Գիտեք, մենք ապրում ենք, այո, 21-րդ դարում եւ ընդհանրապես, քանի մենք հարևաններ ենք, ուզենք թե չուզենք, ինչ որ հարաբերություններ երբևէ ստեղծվելու են։ Խոսքը արժանապատիվ հարաբերությունների առնչությունների մասին է։ Ինչը մենք, եթե այն հատվածը, փոքր սահմանափակ հատվածը հայ մտավորականության, ովքեր ճանաչում են Թուրքին, Թուրքի հոգեբանությունը, գիտեն, որ շատ դժվար է լինելու հավասարազոր արժանապատիվ հարաբերություններ կառուցել, որովհետև Թուրքը այսպես է պատկերացնում հայի հետ շփումը. Պիտի միշտ ստորադաս լինես, կախված լինես, ի վերջո պիտի պարզապես ոչնչանաս, որովհետև մեր երկիրը, մեր ժողովրդի գոյությունը Թուրքի ծրագրերի մեջ չկան ու երբեք էլ չեն եղել։ Այս գիտակցությունը ցավոք մեզանում շատ քչերն ունեն։ Բայց ինչ որ հարաբերություններ պետք է լինեն, մենք չենք կարող խուսափել, որովհետև սահմանակից հարևան երկրներ ենք։ Ինքս չգիտեմ, ինչպես դա պետք է լինի։ Ոչ նախորդ ռեժիմը կարողացավ դա անել, երբ որ տեսավ իր խելքի բանը չէ, գոնե չեզոք մնաց։ Իսկ սրանք ամեն կերպ ցկտում են, վազում են թուրքերի գիրկը, ու չգիտեմ ինչ հետևանք է դա ունենալու, ամեն դեպքում լավ բան չի խոստանում սա։ Ձեր աջում ես կարդացի Անդրանիկին մասին հումորային, ոչ թե Անդրանիկ զորավարի մասն, այլ ինչ որ մեկը, որ արտահայտվել էր եւ անունը Անդրանիկ է։
Ես առաջինը չեմ, որ դա ունի իր նախադեպը։ Մի հետաքրքիր պատմություն պատմեմ ձեզ, հաստատ մեր լսարանին էլ կհետաքրքրի։ Գաղթականների այդ առաջին սերնդին է առնչվում, ովքեր Մազապուրց եղած եկան և այս փոքրիկ հողակտորի վրա բնավորվեցին, հիմնականում ասենք սասունցիները, մշեցիները, Թալինի գյուղերում, Արարատյան դաշտում և այլուր, այսպիսի մի պատմություն կար, պատկերացրեք գյուղացի, ում կովը գողացել են, և գնացել է իր իրավունքները պաշտպանելու, դատարանը դիմել, քննություն է կատարվել, և գողին գտել են, և հիմա այդ դատական նիստն է, և դատարանում գյուղացին հանկարծ սարսափով իմանում է, որ գողը, որ իր կովը գողացել է, անունը Անդրանիկ է։ Եվ չգիտեմ, հոգեկան մեծ տագնապների, տվայտանքների մեջ են գնում, ինչպես կարող է այդ անունը կրող մարդը գող լինի և կովը գողանա, և իր բանը հայցը հետ է վերցնում, չէ, ես կով չեմ ունեցել, ոչ ոք չի գողացել, որտև Անդրանիկ անունով մարդը պարզապես չի կարող գող լինի։ Հիմա ես երևի շատ հին մարդ եմ, կամ ավելի լավ եմ ուսումնասիրել զորավարի լեգենդը, եթե այդ անունով մեկը ինչ-որ ազգադավ հայտարարություն է անում կամ իրեն արժանապատիվ չի պահում, նույնիսկ չեմ կարողանում մի կծու խոսք ասել, որովհետև ինքս էլ համարում եմ, որ այդ անունը կրող մարդը պարտավոր է առաքինի լինել, հայրենասեր լինել, վերջը հայ լինել բոլոր լավ իմաստներով։ Իմ այդ վերջի գրառումը այդ ենթատեքստն էր։ Եվ վերջում ինչ կմաղթեք մեր ժողովրդին։ Կենսունակություն, սթափություն, չգիտեմ, իմաստնություն, թող ավելի շատ ապավինեն այն ժառանգությանը, որ թողել են մեր հայրերը, մեր երևելի ավակները, առօրյա կրքերին, կայթակղություններին, չգիտեմ, կեցվածքը մի տեսակ կործանարար է, մի իրենց խղճուկ աշխատավարձի համար, աշխատատեղի համար, օրահացի համար այսօր հայ մարդը շատ զիջումների է գնում, և դա ջլատում է ընդհանուր մեր դաշտը, մեր իրականությունը։ Կուզենայի 2022 թվականին մի քիչ ավելի արժանապատիվ կառուցեինք մեր կենցաղը։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։